Հայտնի են կառավարության նոր 3 որոշումները։ Ցեղասպանի ժառանգարը սվում է պատմության մութ էջերի հետ։ Ջեմալ Փաշայի թորը Հասան Ջեմալը վանաձորում էր։ World Vision-ը կազմակերպել է կարտոֆիլի արժեշղթայի առաջին համագումարը։ Հանդիպում արտադրողների, գնորդների, ներկրողների ու արտահանողների հետ։ Կզարթմյանի ստեղծագործությունների կատարման մրցույթ վերջինիս անվան երաժշտական դպրոցում և Հայաստանի գրողների միության լոռու մարզային բաժանմունքում տեղի ունեցել Արթուր Միկոյանի առաջին գրքի շնորհանդեսը։ Ֆորտունա մարզայինի եթերում մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումն է բարեձես։ Տեղի է ունեցել կառավարության հերթական նիստը, թե ինչ կարևոր որոշումներ է կայացրել օրենսդիրը, թողարկման առաջին տեսանյութն է պատմում։ Սոցապնախարությունը չի նախատեսում վերանայել կենսաթոշակառուների կենսաթոշակի չափը գնաճի ֆոնին, որոշման փոփոխության գլխավոր ենթադրյալ հարցին պատասխանելով։ Արտեմ Ասատրյանը տեղեկացրել է, որ 2015 թվականի հունվարի 1-ից Հայաստանում աշխատանքային կենսաթոշակը 14%-ով բարձրանալու է։ Այսպիսով գնաճի հետ կապված թոշակների բարձրացում նախատեսված չէ, պարզաբանել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը։ 2015 թվականի պետական բյուջեի մասին օրենքը, որը ազգային ժողով հավանության արժանացել է, գիտեք, որ նախատեսված է կենսաթոշակների չափերի բարձրացում շուրջ 14%-ով, որը տեղի ունենալու աշխատանքային կենսաշարք ստացող անձանց համար հունվար ամսից սկսած, փոփոխությունների հետ կապված, որոնք որ ներկայումս մտահոգում են մեզ բոլորիս, գիտեք, որ Վարշապետի անձնարարական ու համապատասխան պատգամարմինները ուսումնասիրում են և շուկան, և այսօր զեկույցը լսվեց։ Կարծում եմ բոլոր հնարավոր գործիքները այդ կենտրոնական բանկի կողմից կիրառվում են, որպեսզի խնդիրը կարգավորվի։ Կենսաթոշակը 36,000-ից կդառնա 41,000 դրամ, 2015 թվականի հունվարի 1-ից բազային կենսաթոշակի չափը 14-ից կդառնա 16,000 դրամ, աշխատանքային ստաժի համար վճարումները 700-ից կդառնան 800 դրամ, առաջին 10 տարվա և 450-ից 500 դրամ հետագա տարիների համար։ 2014 թվականի ամռանն արդեն բարձրացվել էր զինվորական կենսաթոշակների չափը, նախատեսվում է 2015 թվականի հունվարի 1-ից նաև նրանց կենսաթոշակների ավելացում։ Սոցիալական աջակցությունը նախարարության համար շարունակելու է գերակա ճյուղ համարվել, և այդ քաղաքականությունը սոցապ նախարարի կշարունակվի նաև նպաստների մասով։ 2015 թվականին կլինի ընտանեկան նպաստ և սոցիալական նպաստ ստացող 104,685 ընտանիք, չափահաս անձանցից բաղկացած ծանապահով ընտանիքները շարունակելու են ստանալ սոցիալական նպաստ։ Ավելի լավ կներ, մի քիչ ավելի շատ բարձրանար, մի գուցե այդ ձևի խոսակցություն կա, որ ասենք 5,000 դրամ կամ ոչ 5,000, նայած ում ինչ չափով։ Բարձրացնեն լավ կլի, որ չբարձրացնեն դես։ Գովելի է իհարկե, շատ լավ է։ Ուեմ, 100,000 ստանում եմ, 5-ից ստանում 105,000։ Ամեն դեպքում գովելի է, եթե թանկացում չլինի։ Կառավարության հերթական նիստին այլ որոշումներ էլ կայացվեց օրենսդիրը, հաստատեց նաև մարդատար տաքսու ավտոմոբիլներով ուղևորափոխադրումների կազմակերպման լիցենզավորման նոր կարգը։ Նախագծով նախատեսվում է ուղևորափոխադրումների իրականացման հնարավորությունը վերապահել նաև ֆիզիկական անձանց գործող օրենսդրությամբ գործունեությունը կարող են իրականացնել միայն իրավաբանական անձիկ և անհատ ձեռնարկատերերը։ Հստակեցվել են մարդատար տաքսի ավտոմոբիլների տարբերանշանները, ավելացվել է նաև գնացուցակի հրապարակման անհրաժեշտության պահանջը։ Ու սա դեռ ամենը չէ, Հայաստանի քաղաքացիներն էլ ԱՄՆ-ի մուտքի արտոնագրերի ստացման պարզեցման հնարավորություն կստանան։ Արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի խոսքով ԱՄՆ-ի քաղաքացիները 2015 թվականի հունվարի 1-ից կարող են առանց մուտքի արտոնագրի Հայաստան այցելել մինչև 180 օր ժամկետով։ Ամերիկյան կողմի հետ համաձայնությունը պայմանավորված է հայ-ամերիկյան միջկառավարական հանձնաժողովի աշխատանքների արդյունքներով, որոնց շնորհիվ կողմերը ավարտին են հասցնում վիզաների ազատականացման գործընթացը։ Ըստ պայմանավորվածության ԱՄՆ-ի քաղաքացիների համար հաստատվում է Հայաստան մուտք գործելու ազատ ռեժիմ, իսկ Հայաստանի քաղաքացիների համար բազմաթիվ անգամներ Միացյալ Նահանգներ այցելելու տասնամյա մուտքի արտոնագրերի ռեժիմ։ Հա, դրական է։ Բացական բան չեմ տեսնում ամենայնը։ Հա, տեղյակ է։ Թվում է դրական որոշում։ Հայաստանը չգիտեմ ինչ կտա, բայց գնացողների գործը կհեշտանա։ 15 թվականի հունվարի 1-ից դյուրացվելու է Հայաստանի քաղաքացիների ԱՄՆ մուտքի վիզայի ձեռքբերումը։ Դա մի գործընթացի միայն սկիզբ է։ Հունվարի 1-ից շատ կատեգորիաների տրվելու է ամերիկյան 10 տարվա և բազմակի վիզա։ Վերադառնալով ներքին որոշումներին, տրանսպորտի և կապի նախարարն էլ տեղեկացրել է, որ կրճատվել են լիցենզիայի և ներդիրի տրամադրման ժամկետները, գործող 30 օրվա փոխարեն նախատեսվում է 10 աշխատանքային օր։ Հանվում են նաև դեղին համարանիշների պահանջը։ Այն որապահովագրական ընկերությունները և տաքսու վարորդները շատ հաճախ խնդիրների առջև են կանգնում, վարչապետը նկատեց ու տեղեկացրեց, որ փոխվարչապետին արդեն հանձնարարվել է այդ հարցով խորհրդակցություն կազմակերպել։ Վերադառնալով սոցիալական ոլորտին, նշենք, որ աշխատանքի և սոցնախարարի հավաստմամբ 2015
2015 թվականի հունվարի 3-ից 5-ն ընկած ժամանակահատվածում կփոխանցվի կենսաթոշակը ու կենսաթոշակառուները տոնական օրերին ստիպված չեն լինի սպասել մինչև հունվարի 12-ը իրենց թոշակները ստանալու համար։ Անետ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Տիգրան Բարսեղյան, Մոլորակ։ Ջեմալ Փաշայի թորը Հասան Ջեմալը շարունակում է Հայաստանում ներկայացնել իր գրքի հայերեն թարգմանությունը։ Նա եղել է մայրաքաղաք Երևանում, այսօր նաև Վանաձորում։ Անահիտ, ինչ մանրամասներ են հայտնի։ Հերմինե, ասեմ, որ Հասան Ջեմալը անդրադարձել է գրքում իր ընտանիքի եւ մասնավորապես պապի մասին։ Հասան Ջեմալն ասում է, որ հրանտդինք գիտեր, որ Թուրքիայում 1915 թվականի մասին խոսելը տաբու էր, բայց դինքը խոսեց եւ շատ թանկ վճարեց իր կյանքի գնով։ Հասան Ջեմալը կարծում է, որ Թուրքիայում մտավորականները, մասնավորապես մտավորականները պարտավոր են եւ պետք է ազատեն պատմությունը ստի կապանքներից։ Հատկանշական է նաեւ այն, որ Լորեցի մտավորականների հետ Թուրք լրագրողի հետ հանդիպմանը եկել էր նաև Երևան Դինքը, Հրանտ Դինքի եղբայրը։ Շատ լավ, դիտենք տեսանյութը։ Հասան Ջեմալը լրագրող է Թուրքիայի քաղաքացի Լորեցի մտավորականներին, պրոֆեսորադասախոսական կազմին ու ուսանողներին ներկայացավ իր գրքով։ 1915 թվական ցեղասպանություն, պատմության ձեռքը ճիշտ ճանապարհ ցույց է տալիս նրան, ով ուզում է տեսնել։ Հասան Ջեմալը նախ պատմեց, թե ինչ ճանապարհով է անցել գիրքը, խոստովանեց, որ գիրքը գրելու առաջին իսկ րոպեներին տանջող հարցերի հարցն այն էր, թե հայերն արդյոք Ջեմալ Փաշայի թորան հետ իրենց ցավը ցանկանում էին կիսել։ Թորան պատասխանը չգիտեմներ։ Այդուհանդերձ, հայոց ցեղասպանության կազմակերպիչներից մեկի Ջեմալ Փաշայի թորը Հասան Ջեմալը հայոց ցեղասպանության մասին գիրք հրատարակեց։ Առանց անցյալի դեպքերի հետ առերեսվելու եւ հաշվի նստելու ինչպես կարող ենք առաջ ընթանալ։ Անցյալի ցավերի նկատմամբ լուրջ չեն կարող մնալ, չեն կարող թույլ տալ, որ այսօր հանձնվենք անցյալին։ Բացի դրանից 1915 թվականի ցավը պատմություն չէ, այն այսօրվա խնդիրն է, ասում է հեղինակը։ Գրքի ամենահետաքրքիր մասը թերևս երրորդ գլուխն է, որը վերնագրված է Փաշա Պապը կամ Ջեմալ Փաշայի ընտանիքը։ Այս գլխում պատմվում է 1915 թվականի ոճրագործներից մեկի, Ջեմալ Փաշայի եւ նրա ընտանիքի մասին։ Հասան Ջեմալը, լինելով հայերի դեմ իրականացրած ոճրի կազմակերպիչներից մեկի թորը, բազմիցս հայտարարել է, որ ճանաչում է 1915 թվականի դեպքերը որպես ցեղասպանություն։ 2008 թվականին նա այցելել է Ծիծեռնակաբերդ եւ ծաղիկներ դրել Եղեռնի զոհերի հուշարձանին, ու այսօր էլ ասում է, որ իր հայրենիքում իրեն ազգի դավաճան են կոչում, իսկ թե ինչու մեծ Եղեռնի 100-ամյա տարելիցին ընդառաջ եկավ Հայաստան, Երևան ու նաև Լորի, որ հային էլ ներկայացնի այն գիրքը, որը հայոց ցեղասպանության ու մեկդարյա ոճրի մասին է պատմում, պատասխանն այսպիսին էր. Հրանտ Դինքի հետ սկսեցի գրել, բայց եկավ հասավ մինչ 100-ամյակ, նման նպատակ չունեի, ես 100-ամյակի հետ կապելու խնդիր չունեի, հույս ունեմ, որ գիրքը պիտանի կլինի և օգուտ կտա խաղաղության ճանապարհով հարցերը լուծելու, սա կարևոր է նաև նրանով, որ թուրքական կողմը հասկանա ցեղասպանության խնդիրը, հարցը և հենց ցեղասպանությունը, թուրքական կողմի համար էլ է կարևոր այս այցը։ Դիմելով լորեցիներին թուրք լրագրողն ասաց, ես կիսում եմ ձեր ցավը և սկսեցի ապրել այդ ցավով ընկերոջս Հրանտ Դինքի սպանությունից հետո հատկապես։ Հանդիպման ընթացքում հնչեցին նաև ուսանողների հարցերը, որոնք ինչպես վերաբերվում են հետագա թուրքական պետության դիրքորոշմանը, այնպես էլ պապի ուշագրություններին, որի պատասխանը հեղինակը տվել է հենց գրքի անվանումով 1915 հայոց ցեղասպանություն։ Անետ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մոլորակ։ World Vision-ը կազմակերպել էր կարտոֆիլի արժեշղթայի առաջին համագումարը, որի ընթացքում հանդիպել են կարտոֆիլագործության մասնակիցները։ Նրանք են արտադրողները, գնորդները, ներկրողներն ու արտահանողները։ Քննարկվել են արժեշղթայի բարելավման ուղղված խոչընդոտներն ու լուծումները։ Ավելի մանրամասները տեսանյութում։ Գնահատելով մեր տարածաշրջանին հատուկ մշակաբույսերի զարգացման, ինչպես տեղական, այնպես էլ արտասահմանյան շուկայում տարածման հնարավոր հեռանկարները, World Vision-ը կազմակերպել էր Հայաստանում կարտոֆիլի արժեշղթայի առաջին համագումարը։ Հանդիպեցին Ստեփանավանի և Ալավերտու շրջանի 11 համայնքների կարտոֆիլի արտադրողները, գնորդները, ներկրող մատակարարները, բնամդերք արտահանող, ինչպես նաև օժանդակ կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Գործարար փողստաուցուն և կապեր ստեղծում արժեշղթայի հիմնական շարժիչ ուժն է, և այստեղ մեր հանդիպման գլխավոր նպատակը նա է, որ այս արժեշղթայի բոլոր կողմերին հավաքենք մեկ տանիքի տակ, որտեղ իրենք հնարավորություն ունենան, հա, շփվելու, միմյանց հարցերին պատասխանելու, ակնկալիքները ճշտելու փոխադարձ։ Հույսով ենք, որ այսօր մեր ֆերմերները կտեսնեն շուկայի հնարավորությունները և մանավանդ այն մեծ հնարավորությունները, որոնք ամեն մեկը առանցին չի կարա բավարարի, իսկ միասին համագործակցելով կարող են շատ ավելի լավ հումք ձեռք բերեն, ավելի էժան գներով, կարող են ավելի լավ շուգաներ ունենան և ավելի լավ հաջախորդների հետ աշխատեն։
Ծրագիրն ընդհանուր առմամբ իրականացվում է 5 մարզում։ Այս տարի իրականացվել է կարտոֆիլի արժեշղթայի վերլուծություն եւ World Vision Հայաստան բարեկորցական կազմակերպության եւ մի խումբ կարտոֆիլ արտադրողների միջամտությամբ փորձ է արվել բարելավել կարտոֆիլ արտադրողների մուտքը շուկա։ Մեզ մոտ կարտոֆիլի արժեշղթայի ծրագիրը մեկնարկել է Արևածագ համայնքում դեռ անցյալ տարվանից։ Համայնքի ներուժն օգտագործելով այստեղ հասել են շուկայում հաստատուն դիրքի ու կոնկրետ գնային քաղաքականության։ Մենք կարողացանք Ստեփանավանի գյուղերի հետ միասին համաձայնության գալ եւ շուկայի ռեալ գներին համապատասխան առաջարկ անել մեր գներին։ Մենք կարացենք գին պահենք, այսինքն նույնիսկ գինը բարձրացնել Արացյան դաշտի համեմատ, գները բարձրացնել ռեալ այդ պահի շուկայի առաջարկ պահանջարկին համապատասխանացնել։ Կարողացան ավելի ճիշտ ձևով սկսել այս երկրորդ տարին, օրինակ սկսեցին լավ սերմի որակով սերմեր ձեռք բերել, հիմա արդեն կոնկրետ ուզում են համակորզակցեն միասին հումք ձեռք բերու վերաբերյալ թունաքիմիկատները, որը մոտավորապես 40% ավելի էժանա, ինչքան իրանք նախկինում անում էինք։ Մեր աջակցությունը սահմանապակվում է մենակ իրանց գազմագերպչական աշխատանքները կարգավորելով, իսկ դրանից բացի ցանկացած ինվեստիա կամ ռիսկ անել լրիվ իրանց վրա է մնում, ու փորձը ցույց տվեց, որ այս ձևը բավականին հաջող ձև է, եթե համայնքն էլ մանավանդ եթե համագործակցի այս ամեն ինչի մեջ։ Համագումարի ընթացքում խոսվեց արտադրության մեջ տեխնոլոգիական ցիկլերի կիրառման, սելեկցիոն ճանապարհով ստեղծված նոր սորտերի առանձնահատկությունների ու բերքատվության, ներգրվող բուժանյութերի փորձակնության, նաև ապրանքային ծավալների մեծացման մասին։ Ֆերմերների խոսքով գլխավորը եղել եւ մնում է ապրանքի իրացման խնդիրը։ Հանդիպման ընթացքում առանձնացվեցին համայնքներում առկա խնդիրներն ու թերացումները, առաջարկվեցին նաև հնարավոր լուծումներ։ Դրանցից էին ագրոբիզնեսի կառավարման ոլորտում հմտությունների զարգացում, առաջարկվող ծառայությունների բարելավում, հողերի արդյունավետ մշակում, լաբորատորիաների սարքավորումների ստեղծում եւ ամենակարևորը կարտոֆիլագործների միության ստեղծում, համատեղ աշխատելու պատրաստակամություն, կողմերը հանդես եկան կայուն համագործակցության երաշխիքներ ստեղծելու առաջարկով։ Գտանք այնպիսի մարդկանց, ովքեր նաև իրենք ցանկացան, որպեսզի համագործակցեն, քանի որ ստաբիլությունը այսօր բոլորին է գրավում, իսկ արտահանումը դա ինքը ստաբիլ գործընթաց է, պահանջարկը դրսի շուկան ավելի մեծ է և պահանջարկը ավելի մեծ է։ Ամսական կտրվածքում 100-ից ավել տոննայի մասին ենք խոսում, եթե ոչ 500 և ավելի։ Մեր հույսը նաև, որ այն արտադրողների խմբերը, որ ստեղծված կլինեն, իրենք արդեն այնքան կազմավորված եք կասասկնեն, որ մեծ առնով անհրաժեշտություն չի լինի շարունակել որտեժնի գործունեությունը, հա՞, այդ կոնկրետ ասենք արտադրողների միության, կարտոֆիլ արտադրողների միության առումով, վաղը մյուս օր կարող է մեղված բույսներ լինեն եւ այլն։ Հիմա 4 տարի հետո, երբ որ մենք ծրագրի գնահատում անենք եւ տեսնենք, թե արդյոք գյուղատեսական արտադրության այլ տեսակներ կան, այլ մեթոդներ կան, որ կարելի է նաեւ նրանց խումբը ձևավորել, եթե իրոք անհրաժեշտությունը կլինի եւ հետաքրքրություն կլինի, մենք միգուցե նաեւ շարունակենք հետագա, ասենք այն մյուս 4 տարիներ կամ մյուս փուլի համար։ Համագումարի ընթացքում Եվրամիության տարածաշրջանային կարողությունների զարգացման ծրագրային թիմի կողմից ներկայացվեց 700 000 եվրո արժողությամբ դրամաշնորհային ծրագիր, որի պայմանները բավարարելու դեպքում կարտոֆիլ արտադրության արժեշղթայի մասնակիցները կարող են զարգացման լուրջ ծրագրեր ներկայացնել։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մորորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ Վարդանանց փողոցի վտանգավոր ծառի մասին։ Խնդրին անդրադարձել են երեկվա մեր թողարկումներում։ Այսօր առավոտյան մեզ զանգահարել է համապատասխան գործերով զբաղվող կազմակերպության ղեկավարը և նշել, որ անպայման խնդրին լուծում կտան։ Լուծումը այսօր չի դրվել, թերևս հասկանալի պատճառներով։ Դե այսօր և վաղը հանգստյան օրեր են։ Ամեն դեպքում հետևողական կլինենք, իսկ հադարոժնիկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունից ոչ մի արձագանք։ Դարոժնիկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը անվան հավատարի մնալով սահմանափակում է իր առջև դրված բոլոր պարտավորությունները։ Ոչինչով չենք զարմացնի, եթե ասենք, որ վանաձորցիները դժգոհ են։ Օրեցօր ավելանում են քանդված փողոցները և մարում հույսը, որ վանաձորցին երբևէ կքայլի կամ կերթևեկի բարեկարգ ճանապարհներով։ Հեռուստաընկերություն պարբերաբար զանգահարում են հեռուստադիտողներն ու խնդրում, որպեսզի անդրադառնանք այս խնդրին։ Այս անգամ էլ վարորդներն ու հետիոտները վրդովված են։ Դժվար է գտնել մի վանաձորցիով անհարմարություններ կրած չլինի չակերտավոր, ասած այս գործընթացից։ Քաղաքապետարանում ևս դժգոհ են, պարբերաբար մարզկենտրոնի ղեկավարը հիշեցնում է դարոժնիկին իր պարտավորություններն ու որակ պահանջում, բայց ոչինչ չի օգնում։ Արդյունքում ունենք այն, ինչ ունենք։ Չէ, ավելի ճիշտ հետս հետը կորցնում ենք այն, ինչ ունեինք։ Փոքր շատ է բարեկարգ ճանապարհների մասին է խոսքը, ինչը կստիպի այս ընկերության ի վերջո հնարավորինս բարեխիղճ աշխատել, հայտնի չէ։ Ասել է, թե բոլոր հնարավոր տարբերակներով պահանջը հնչել եմ։ Բասավիճակ, հա։
Քանդել են բոլոր փողոցները, ինձ մնացել է։ Ցեխ աղջիկ ջան, ցեխը քանդել են, թողել են, չեն ասֆալտում։ Դեր չեն լինում ժամանակին։ Դե որ քարու քանդած իհարկե դա դրան ոչ մի խոս ու վարորդները շող են անում, է շրջացում են որ փոսերի մեջ չեն կամ ինչ որ մի որի բան, որ իրաց մեքենան չջարդի։ Շատ անպետ ճանապարհները։ Էս դրուբեկի առումով էլ քանդեցին, գույնը լատ կաբանելա չեն գցել, որ ովշեմ լավ չէ ճանապարհները, այս լավ չի։ Մեքենաների հոգին անում։ Ռուբեն մետ ասենք արքելակը մեզ բան է սանում, էլի զապչաստաբանը շուտ է մաշվում էլ։ Թումբու փոս, ոչ մի ասֆալտ չկա, ոչ մի նորմալ գործ չկա, արած խայտարակություն ասա։ Այս քաղաքը ապրել է, ղեկավարները ինչ են մտածում, մի խայտարակություն ա։ Ու քարեր են ընկնում ոտքերի տակ, ամենաառաջին հերթին, որ դահաճա երբ քալում ես, քարեր ընկնում են ոտքերի տակ։ Ու կուզենայի ամանորյա նվեր լիներ ժողովրդի համար։ Այս պատմության մեջ ամենավատն այն է, որ քաղաքը ավիրելու այս ծրագիրը պետք է շարունակվի մինչև 2016 թվականը։ Արդյունքում Վանաձորում ապահոված կլինի շուրջօրյա ջրամատակարարում ու ստամենայնի երթևեկությունը կկազմակերպվի կամ գետնի տակով, կամ օդով։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում մշակութային լուրեր։ Կզարթումյանի ստեղծագործությունների կատարման մրցույթ վերջինիս անվան երաժշտական դպրոցում, պատմում է Նարինե Ասատրյանը։ Էդուարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցում ենք։ Երաժշտական դպրոցի ուսումնական մասի նախաձեռնությամբ կազմակերպվեց հերթական մրցույթը, որի ժամանակ երեխաները հանդես եկան կոմպոզիտորի ստեղծագործություններով։ Այս տարին հոբելյանական է եղել։ Հոկտեմբերի 3-ին տոնել են երաժշտական դպրոցի հիմնադրման 80-ամյակը։ Նույնքերպ պատրաստվում են ապրիլի 15-ին նշել մշակույթի գործչի 120-ամյակը։ Առաջի խնդիրը ընդհանրապես եւ Էդուարդ Գերասիմիչ Կզարթմյանի ստեղծագործությունների ռոպագանդումներ եւ ստեղծագործությունների հետ ծանոթացնելը, որպեսզի այս դպրոցում սորող երեխաները ծանոթ լինեն նրա ստեղծագործական նաեւ արտադրություններին։ Մեկնարկեց մրցույթի համադպրոցական փուլը։ Երաժշտական դպրոցի 215 տարբեր տարիքի աշակերտներից մրցույթին մասնակցում էին փոքր տարիքի 21 երեխա, ովքեր ներկայացրեցին Էդուարդ Կզարթմյանի մանկական հուշ և տիկնիկի հետ ստեղծագործությունները։ Էդուարդ Կզարթմյանի գործերին և նրանք իրենց պատկերացումներով, իրենց երաժշտական գիտելիքներով կարողանային դուրս բերել այդ ստեղծագործությունը, կատարել որքան հնարավոր է պատկերավոր, երաժշտական։ Մրցույթի եզրափակիչ փուլը կկայանա դեկտեմբերի 16-ին, որի արդյունքում պարզ կդառնա ապրիլին կայանալիք համակաղակային փուլին ներկայանալու մասնակիցների անունները։ 6 երեխա կարժանանա լավագույն տեղին, 4 երեխա էլ կստանա խրախուսական մրցանակ։ Նարինե Ասատրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքում տեղի է ունեցել Արթուր Միկոյանի առաջին գրքի շնորհանդեսը։ Թողարկման վերջին տեսանյութն է պատմում։ Երիտասարդ ստեղծագործող, լրագրող, նորաթուղթ պատմաբան Արթուր Միկոյանը ընթերցողների դատին հանձնեց իր «Լուր հոգիներ» գիրքը։ Այն հեղինակի առաջին ժողովածուն է բաղկացած 13 պատմվածքներից։ Գիրքն արդեն հասցրել է արժանանալ երիտասարդական մուտք մրցույթի արձակ ստեղծագործությունների առաջին տեղին։ Ներկայացնում է մարդկային կյանքի պատմությունը, մարդու ուրեմն դեպրեսիաները կյանքի և ժամանակի մասին։ Սա, ինչպես նշեցի, իմ առաջին ինքնարտահայտման փորձն է, ես փորձել եմ իմ պատմվածքի միջոցով իմ խոսքը իր հասեատիրով չհասցնեմ։ Շնորհանդեսի ընթացքում հնչեցին կարծիքներ սկսնակ գրողի ստեղծագործական կարողությունների մասին։ Ժանրային կողմնորոշման համար երիտասարդ ստեղծագործողին տրվեցին խորհուրդներ։ Արթուր Միկոյանի մուտքը ես ևս խրախուսում եմ։ Այստեղ նշվեց, որ նրա գրականությունում այտեսակ մռայլություն է բերում, դեկադենտական է, այնպես անկումա պաշտական է, բայց ես կարծում եմ, որ նրա մոտ այդ ամենը լինելով հանդերձ մեծ մտահոգություն է զգացվում, մտահոգություն կյանքի, հրաշալի բաների, գեղեցիկի հանդեպ, այսինքն մտահոգություն, որ պիտի հենց գեղեցիկով, հենց գրական խոսքով փրկեն մարդիկ աշխարհը։ Սա առաջին իրեն գիրքն է, ժողովածուն է, հույսում եմ, որ կլինեն բազմաթիվ, դեռ բազմաթիվ ստեղծագործություններ, որովհետև ինքը տակավին երիտասարդ է և իրեն ուրույն տեղը գտնի մեր հայ գրականության պարնասում։
Հանդիպման ընթացքում ընթերցվեց նաև լորու մարսպետ Արթուրն Ալբանդյանի շնորհավորական ուղերձը։ Հերմինե Յավրյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումների Ներն Անտոնյանի մեկնաբանմամբ։ Իսկ ես ձեզ հաճելի հանգստյան օր եմ մաղթում, ցտեսություն և ամենայն բարիք։Ես ինչ էի իրանում? Ուզում էի քեզ անակնկալանեի, բայց ոնց որ չստացվեց։ iPhone? Ահա։ 6? Ահա։ Ճիշտ է, ես համակարգիչ էի ուզում, բայց iPhone-ի մասին երազում էի։ Ապրես։ Լյուքս մասնագիտացված խանութը, խնայեք ձեր ժամանակը։ Լուսատու խանութը ներկայացնում է անվտանգության և հսկման տեսանկարանող համակարգերի ժամանակակից լայն տեսականի։ Համակարգերը աշխատում են հրդեհի, ձայնային ալիքների և շարժման դեպքում, GSM համակարգով տիրոջ հեռախոսին զանգ կամ հաղորդագրություն ուղարկելով։ Հսկող սարքերի ողջ աշխատանքին կարելի է հետևել նույնիսկ համացանցի միջոցով ցանկացած երկրից։ Սարքավորումները կարող են տեղադրվել խանութի արեստավարժ մասնագետների կողմից։ Խանութը ունի նաև օդափոխության համակարգերի ամբողջական տեսականի։ Լուսատու, մոնտաժեք ձեր բնակարանը, գրասենյակը կամ արտադրամասը բացառապես մեր որակյալ սարքավորումներով։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Lux Computers-ը և Լուսատու մասնագիտացված խանութ ծրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 14-ին ժամանակառ ժամանակ սպասվում են տեղումներ լեռնային, նախալեռնային շրջաններում ձյան տեսքով։ Հնարավոր է մարախուղ և ցածր տեսանելիություն, քամին կլինի մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը մի փոքր կնվազի։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, Դաշիրում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 3 ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 0 աստիճան ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, Ստեփանավանում սպասվում է գիշերը 4 ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, իսկ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 3 ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 5 ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարությունը տեղեկացնում է, որ Արագածի, Ապարանի, Արթիկի, Գավառի, Սևանի ավտոճանապարհներին տեղում է ձյուն։ Վարդենյաց լեռնանցքում երկկողմանի մերկասառույց է, անվտանգ երթևեկությունն ապահովելու նպատակով ճանապարհաշինարարների կողմից ավտոճանապարհներին կատարվում են աղով, ավազով մշակման ու մաքրման աշխատանքներ։ Հանրապետության միջպետական ու հանրապետական նշանակության ավտոճանապարհները բաց են։ Այժմ մեկ եղանակային լուր աշխարից, Կալիֆոռնիայում 3 մարդ փոթորկի զոհ է դարձել, Միկին հիվանդանոց է տեղափոխվել կյանքի համար վտանգավոր վնասվածքներով։ Տարերքի հերթական զոհին ինքնությունն առայժմ չի բացահայտվել, գտել են փրկարար ծառայությունները Կալիֆոռնիական Garden Grove քաղաքում։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Օրեգոն նահանգում մահացել է անօթևան Ֆիլիպ Քրոսբին, ծառը տապալվել էր վրանի վրա, որում նա քնած էր։ Տուժել են նաև 18-ամյա նրա որդին Քորտլետ քաղաքում, եւս ծառը տապալվել է ավտոմեքենայի վրա, մահացել է դրանում գտնվող երեխան։ Մեքենան վարող կինը կտրուկ փախցնելով մեքենան բախվել է այլ ծառի։ Հիվանդանոց է տեղափոխվել կյանքի համար վտանգավոր վնասվածքներով։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից եղեք լավ, տեսցի տեսություն։